Երեք պատերազմ բերած անձը ինձ ասում է պատերազմ բերող գործիչ։ Ուրեմն սա երեսպաշտության գագաթնակետն է։ Մենք ոչ թե միայն խաղաղություն ենք բերելու, մենք բերելու ենք կայուն խաղաղություն, արժանապատիվ խաղաղություն եւ հարատևելի խաղաղություն։ Ոչ մեկը չի համարձակվի։ Ժողովուրդ ջան, ես 10 տարի նախագահ եմ եղել, բազմաթիվ հանդիպումներ եմ ունեցել, բազմաթիվ։ Չի եղել մի դեպք, որ քաղաքացին կանգնի ասի, պարոն նախագահ, այս կարող է պատերազմ լինի։ Չի եղել։ Վստահություն է եղել։ Չի եղել նման բան։ Չի եղել, որովհետև հավատում էին մեր բանակին, հավատում էին, որ Հայաստանը ունի հզոր բանակ, ունի հզոր դաշնակից, եւ համոզված էին, որ երբեք Ադրբեջանը չի համարձակվի հարձակվել Հայաստանի վրա։ Հիմա որովհետև մեր անվտանգության մոդելը հետևյալն էր. մարտունակ ժամանակակից բանակ, ուժեղ առաջնորդ, հզոր դաշնակից։ Եվ այդ մոդելը աշխատել է 10 տարի անխափան։ Հիմա մենք այդ մոդելը վերականգնելու ենք։ Վերականգնելու ենք ձեր անվտանգությունը ապահովելու համար, վստահ եղեք, այստեղ ես որևէ կասկած չունեմ։ Արել ենք կոնկրետ ես երկու անգամ, մեկ անգամ Ղարաբաղում, մեկ անգամ Հայաստանում, անելու եմ երրորդ անգամ, ձեր օգնությամբ։